Նիկոլ Աբրահամյան, հայրենատարձ եմ, 13 տարի ապրում եմ այստեղ, Հայաստանում, այս արվեստի կենտրոնը 2 տարի առաջ բացինք, որ այս շրջանը սկսավ կազինոները շատ հանստիպած այն մի քիչ զարգացնեն, որ արվեստի կենտրոնը ավելի փոխի այդ վիճակը, և ուզում եմ սկսակները սպերելին ավելի զարգացնել, որտեղ շատ ինձի համար հատ հետաքրքրական է, և ես սիրեմ տեխնիկա թվային արվեստի հետ զբաղվել, և ասի առաջինը, որ առաջին ցուցահանդեսն է, որ սկսնեմ, որ ուզում ավելի կատարին օրեն գնենք, և ավելի ուզում, որ ավելի մեծ լա, ավելի արվեստագետ բերեմ, մոս։